Հարևցս մենք այսօր կցնենք երիցուկի սերմեր, երիցուկը իր մեջ պարունակում է ստրեսային հանգստություն, ունի հակաստրես ազդեցություն, նրա թուրմը հանգստացնում է մարդու նյարդային համակարգը։ Գոյություն ունեն երիցուկի 20 տեսակ, ամենահայտնի երիցուկն է։ Երիցուկի թուրմը պատրաստելու համար անհրաժեշտ է 1 բաժակ եռման ջրի և 1 նրան ավելացնել կթալ 1 ճաշի կթալ 1 ճաշի կթալ երիցուկի ծաղիկը չորացած ծաղիկների։ Ապա փակում ենք նրա բերանը և սպասում ենք 20-30 րոպե։ Ես հետո քամում ենք և թուրմը օգտագործում։ Մենք ցավը ավելացնում մեր բույսերի տկարանի համար։ Այս են բանը։ Էթինացայի սածիլները։ Այո, նանայի սածիլներն է։ Ինչ կուզեք, ես սերը չապում կապտեսը համար։